Հարգելի դիտողներ, միջտեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք like և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սոնա Ռուբենյանի 28-ամյակը Հունաստանում։ Երգչուհի Սոնա Ռուբենյանն այսօր տանում է 28-ամյակը։ Սոնան տարեդարձը տանում է նոր կարգավիճակում, քանի որ նախորդ ամիս ամուսնացավ։ Երգչուհին Instagram-ի իր էջում տեսանյութ է հրապարակել, ցույց տալով, թե ինչպես են կես գիշերին շնորհավորել իրեն։ Սոնան ամուսնու Էմիլի, քրոջ Մերի և նրա ամուսնու հետ այժմ հանգիստ է վայելում Հունաստանում, որտեղ էլ տոնելու է տարեդարձը։ Նշենք, որ ամուսնությունից հետո էլ Սոնան և Էմիլը մեկնել էին Փարիզ, սիրո քաղաքում վայելելու մեղրամիսը։ Մենք ունեցել ենք մեծ ու ազնվացեղ արքաներ, ունեցել ենք նաև թշնամու հետ գաղտնի դաշինքների ու գործարքների մեջ թաթախված դավաճաններ։ Դիանա Գրիգորյան, սցենարիստ, պրոդյուսեր Դիանա Գրիգորյանն Instagram-ի իր էջում նոր լուսանկար է հրապարակել և մակագրել։ Ցանկացած ազգի պետության համար ստրատեգիական նշանակություն ունի առաջնորդը՝ թագագիրը, այն անձը, որի պատասխանատվության ներքո է երկրի ու ժողովրդի ճակատագիրը։ Մենք ունեցել ենք մեծ ու ազնվացեղ արքաներ, ունեցել ենք նաև թշնամու հետ գաղտնի դաշինքների ու գործարքների մեջ թաթախված դավաճաններ։ Այս երկու ծայրահեղ տեսակները կան դեռ վաղեմի ժամանակներից և ցավոք շարունակվում են մինչ օրս։ Ամենքիդ մի հատիմ խաչից, այդ ժամ գուցե ծանրությունից գարշահոտ բերաններդ փակվի, Անի Քոչարը իրեն չերախոսողներին։ Լրագրող Անի Քոչարը, ով տևական ժամանակ հիվանդ էր քաղցկեղով, սակայն կարողացել է հաղթահարել այն, Instagram-ի իր էջում գրառում է արել։ Վերջերս ականջիս շատ շշուկներ են հասնում, բամբասանքն առարակին է թրև է գալիս և դրա մասին արագ իմացվում է։ Ես չեմ ամուսնացել, մարդու տեսակ կա, որ ունակ չէ ուրախանալ դիմացինի երջանկության և հաջողությունների համար։ Այդ տեսակին առավել հարմար է, երբ դիմացին նա դժբախտ է, հիվանդ, ունի անհաջողություններ և ինքն էլ պատե հարից շատ վարդասեր երևալու, կարեկցելու կամ սփոփվելու, ինչ լավ է, որ այդ ամենն իր հետ չի պատահում։ Ու չնայած իմ կյանքում էլ այժմ դժվարին փորձություններ են, բայց ես դրանց մասին լռում եմ և իմ խաչը կրում։ Ի ծնե իմ խաչը փոքրինչ ծանր է ստացվել, բայց ինչ արած դա է։ Այժմ առավել համառ եմ լռելու իմ դժվարությունների և փորձությունների մասին, թող որ զազրախոսները շարունակեն չարախոսել և ոչ թե իմ հաշվին սփոփել սեփական ոչնչությունը։ Վերջիններիս միայն մի բան, ամենքիդ մի հատիմ խաչից, այդ ժամ գուցե ծանրությունից գարշահոտ բերաններդ փակվի, հետ գրություն և վերջում, հարգանքներս բոլոր նրանց, ովքեր մարդկանց միայն բարին են կամենում, չեն նախանձում և չեն չարախոսում, և եթե ուրախանում են, ապա բացառապես դիմացինի հաջողությամբ և ոչ հակառակը։